ԱՄՆ-ն գործում է լուր, Իրանը զգուշացնում է բարձր, Ռուսաստանի Դաշնությունը փնփնթում է ավելի վտանգավոր, իսկ Թուրքիան ականջալուր լինում Ադրբեջանի պահանջներին։ Իսկ ինչ է անում Հայաստանը։ Փաշինյանը հարցազրույցները շրջայինում արևմտյան լրատվամիջոցներին, հնչեցնում է հստակ ուղերձներ ու ազդակներ տալիս դաշնակցին, ինչը բնավ չի նշանակում, որ փոխվում է Հայաստանի արտաքին քաղաքական ուղղվածությունը։ Սակայն ինչն արդեն բավարար է, որպեսզի լսվեն դժգոհությունները տարբեր ուղղություններից։ Ինդիկատոր է մի բան, երբ Հայաստանի Հանրապետությունում ակտիվանում է հանդիմությունը ու որոշում է ոչ թե բոյկոտել, այլ մասնակցել ազգային ժողով կառավարության հարց ու պատասխանին, բառացիորեն մեջբերելով Կրեմլի թեզերն ու տիրաժավորելով Մոսկվայի մոտեցումները այս կամ այն հարցի վերաբերյալ, նշանակում է Փաշինյանը շեղվել է Մոսկվայի կուրսից ու նրան հրատապ պետք է հետ վերադարձնել կամ առհասարակ հրատապ հեռացնել։ Ողջույն, ես Դավիթն եմ Վաղագնի որդին։ Այս թողարկման ընթացքում դիտեք. Թուրքիան պնդում է, որ շուտով միջանցքը կբացվի, իսկ Իրանի պաշտպանության նախարարը վստահեցնում է, պատերազմ չի լինի։ Կրեմլը մեկնարկում է հստակ արշավ Հայաստանի իշխանությունների դեմ։ Արցախում փոխվում է խաղաղապահ իշխանությունը, իսկ Ադրբեջանը ուղարկվում Ռուսաստանի ցամաքային զորքերի հրամանատարը։ Սակայն Պուտինը հույս է հայտնում, որ Ալիևը էթնիկ զտում չի իրականացնի Արցախում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ արդեն կողմ է աղդամով ճանապարհի բացմանը։ Մինչև հաղորդման մեկնարկը խնդրում են բաժանորդագրվել այս ալիքին, այսպիսով արդեն իսկ աջակցություն հայտնելով համահայկական լրատվական գործակալությանը։ Սեղմելով լայքի կոճակը, դուք կծախսեք մեկ ակնթարթ, բայց շունչ կտակ համահայկական լրատվականի գործարկմանը, որ մեր բոլորիս շահերի սպասարկուն է լինելու աշխարհով մեկ, առնվազն 10 լեզվով։ Տարածելով այս նյութը այլ սոցիալական հարթակներում, դուք համահայկական այս մեծ նախագծի մաս եք դարձնելու նաև մեր մյուս հայրենակիցներին։ Իսկ համահայկական լրատվական գործակալության ձևավորման գործում ուղիղ ներդրում ունենալու համար հնարավորություն ունեք աջակցել ուղիղ ֆինանսական օգնությամբ, այդ թվում Patreon և YouTube հարթակներում դառնալով դրա պաշտոնական հովանավոր։ Բոլոր հղումներն ու բանկային ռեկվիզիտները մեկնաբանության բաժն։ Առանձնահատուկ շնորհակալ եմ գաղափարի հավատավորներին, որոնք ամեն ամիս իրենց զգալի ներդրումն են ունենում նախագծի մեջ։ Ամեն բան այնքան թափանցիկ է, որ դուք գրեթե յուրաքանչյուր հաղորդման ընթացքում կարող եք տեսնել նրանց անունները, որոնք աջակցում են նախագծին, այդ թվում մեկենասների, որոնք զգալի ու անգնահատելի աջակցություն են ցուցաբերում։ Նրանց շնորհակալ եմ նաև մեր լավ բարեկամ Վազգեն Գևորգյան։ Ուրախ եմ, որ շատերն են գիտակցում, թե որքան կարևոր է մեր տեղեկատվական պաշտպանությունը ևս, և սա ազգային անվտանգության խնդիրը, որը փորձելու ենք լուծել կամ պետության հետ, կամ պետությունից անջատ, բայց հանուն պետության։ Հիմա հիմնականին։ Փաշինյանի վերջին շրջանի ակտիվ հանրային ու քաղաքական ելույթները, իրեն իրենց անուններով կոչելն ու առանց խուսափել Մոսկվային ուղված բոլոր դժգոհությունները, կամ արդարացվելու են լիուլի հեռանկարում, կամ դառնալու են Հայաստանի համար պատուհաս։ Փաշինյանը կարծես սեփական խողովակով է փորձում արևմուտքին ու Ռուսաստանի Դաշնությանը հասցնել, որ Երևանը հասկանում է, վիճակը ծայրահեղ է։ Վերջին օրերի ընթացքում մի քանի հարցազրույց ու բացահայտ բաց ակնարկներ արևմտյան լրատվամիջոցների եթերներում։ Հարցազրույցներ հեղինակավոր Եվրանյուզին, ապա Լա Ռեպուբլիկային, հետո Պոլիտիկոին ու ի վերջո առաջին ալիքին։ Բոլոր այս հարցազրույցներում կարմիր թելով անցնում է Փաշինյանի Ռուսաստանի նկատմամբ պրետենզիաների ներկայացման գիծն ու միաժամանակ արևմուտքին ավելի հասկանալի դառնալու թեզերը։ Որոշեք ինքներդ, սա գործում է հոգուտ Հայաստանի, թե Հայաստանի դեմ։ Նման հանրային ակտիվությունը գուցե լավ է, բայց լավ բանի մասին չի խոսում։ Նախ փաստենք, որ Ռուսաստանի Դաշնությունը ուրճացրել է ու աննախադեպ դեմոնիզացրել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների որոշ որոշումներ ու գործողություններ, այլ ավելի խորացնելու ճգնաժամը Հայաստանի ու Ռուսաստանի միջև։ Այս նպատակի համար Ռուսաստանի Դաշնությունը օգտագործում է 3 հիմնական թեզ. Հայաստան-Ամերիկա համատեղ զորավարժություններ, Ռոմի ստատուտն ու Ուկրաինայի ուղղությամբ դիրքորոշման ցուցադրությունը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան, որը բացահայտ անհարգալից վարք է դրսևորում հայերի ու Հայաստանի նկատմամբ, պնդում է, որ սա ոչ բարեկամական քայլ է։ Я могу напомнить вам, во-первых, не статус, а статут, а во-вторых, я могу напомнить вам, что буквально недавно в МИД был вызван посол Армении, где было сделано представление в связи с рядом недружественных действий, которые, к сожалению, были предприняты официальным Ереваном. Среди них называлось как раз и то, о чем вы говорите. Մի свою квалификацию дали։ Սրան հակադարձում է Փաշինյանը, ինչպես հարցազրույցներում, այնպես էլ ազգային ժողովում, վերջին հարց ու պատասխանի ժամանակ, որին անդիմադիր Հայաստան դաշինք խմբակցության ներկայացուցիչները եկել էին մասնակցելու կարծես հատուկ
հնչեցնելու բացառապես Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության թեզերն ու դժգոհությունները Փաշինյանի գործողություններից։ Կառավարությունը ուղարկել է ազգային ժողով Հռոմի ստատուտը եւ Հռոմի ստատուտը վավերացվելու է իմ դիրքորոշմամբ եւ մեր խորհրդանական գործընկերների աջակցությամբ լիարժեք եւ դա որևէ կապ չունի Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետ, դա կապ ունի Հայաստանի անվտանգային խնդիրների հետ։ Ինքներդ որոշեք, թե ստատուտի վավերացումն ու՞մ է ուղված ու ինչ նպատակով։ Սակայն իմ խորին համոզմամբ եւ ներողություն եմ խնդրում սեփական կարծիքը ներկայացնելու համար, Հայաստանը պետք է ազատ լինի ընդունել որոշումներ ու անկաշկանդ դիմել քայլերի, որոնք կարող են հավելյալ ապահովել Հայաստանի սահմանների անվտանգությունն ու Հայաստանի արտաքին քաղաքական շահերի սպասարկումը։ Եվ բացառապես Մոսկվայի դժգոհությունները չեն կարող կասկածի տակ դնել Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը, ինչի երաշխավոր Ռուսաստանի Դաշնությունը որպես այդպիսին այլևս չի հանդիսանում։ Հռոմի ստատուտի վավերացման պատճառ է դարձել այդ թվում Ռուսաստանի Դաշնության անտարբերությունը Հայաստանի ինքնիշխան տարածքների օկուպացիայի նկատմամբ։ Եվ եթե Դաշնակից Ռուսաստանն ու ՀԱՊԿ բլոկը ժամանակին եւ օպերատիվ արձագանքային ադրբեջանական ագրեսիային կասկած չառաջացնելով երաշխավորի նկատմամբ, ապա դժվար թե արդարացված համարվեր Փաշինյանի պրոարևմտյան վարկը։ Այո, ազնիվ է պետք լինել ու փաստել, որ Փաշինյանի որոշ այդ առարություններ լարում են իրավիճակն ու Մոսկվային հավելյալ պրետենզիաներ ներկայացնելու առիթ են տալիս, սակայն Հայաստանում Դաշնակից Ռուսաստանի նկատմամբ անվստահությունը խորանում է ոչ թե Փաշինյանի գործողությունների, այլ Ռուսաստանի անգործության հետևանքով։ Եվ սա գուցե հենց Ռուսաստանի հայկական քաղաքականության մերօրյա նպատակն է՝ խորացնել դժգոհությունը Ռուսաստանի նկատմամբ, դարձել Հայաստանը, այսպես ասենք, ոչ բարեկամական գործողությունների, ապա այդ նույն հիմքով իրականացնել էլ ավելի ոչ բարեկամական գործողություններ Հայաստանի նկատմամբ, արդարացնելով այդ գործողությունները հենց Հայաստանի ոչ բարեկամական վարկով։ Ամեն ինչ կարծես շատ պարզ է։ Նույն համատեքստում դիտարկենք նաև հայ-ամերիկյան զորավարժությունները, որոնք իրենց ծավալներով ու նշանակությամբ որևէ սպառնալիք Ռուսաստանի Դաշնության համար չեն ներկայացրել ու չեն կարող ներկայացնել։ 85 ամերիկացի զինվորականները Հայաստանում չեն կարող խախտել Ռուսաստանի Դաշնությունն Ամերիկայի Միացյալ Նահանգներ բալանսը մեր երկրում, քանի որ Հայաստան այն ժամանում մի քանի տասնյակ ամերիկացի զինվորականներ մինչդեռ միևնույն ժամանակ մեր երկրի տարածքում է տեղակայված մի մեծ ռուսական ռազմական բազա Գյումրիում։ Ռուսաստանի Դաշնությունը վերահսկում է հայ-իրանական ու հայ-թուրքական սահմանները, որոշ հատվածներում նաև հայ-ադրբեջանական սահմանը։ Ռուսաստանի Դաշնությունը համեմատ Ամերիկայի Հայաստանում ունի հոբ համակարգեր ու ռազմական օդուր, վերահսկում է Հայաստանի տարածքում առնվազն 2 օդանավակայան, առնվազն Երևանում ու Սիսիանում։ Ռուսաստանի համար 85 ամերիկացիները այն էլ խաղաղապահության շրջանակներում չեն կարող սպառնալիք առաջացնել մի քանի հազար ռուս զինծառայողների համար, որոնք Հայաստանում ոչ միայն ծանր զենք ու զինամթերք ունեն, այլև դրան ամրակցված տնտեսական, քաղաքական, դիվանագիտական, հետախուզական, լրտեսական ցանց։ Հետևաբար ռուսական կողմի դժգոհությունները անհիմն են, իսկ եթե մի քանի հազար ռուսական զինվորի համար սպառնալի է մի քանի տասնյակ ամերիկացի զինվորը Հայաստանում, ապա սա արդեն խորը մտորելու տեղ է տալիս արդեն Հայաստանի ամբողջ բնակչությանը։ Ամփոփելով հաղորդման այս հատվածը, հավելենք, որ Հայաստանի Հանրապետությունը մասնակցում է միջազգային խաղաղապահության բազմաթիվ ուղղություններով ու երկար տարիներ շարունակ։ Հայաստանի տարածքում մեկ անգամ չէ, որ նման զորավարժություններ են անցկացվել ավելի մեծ ծավալներով։ Եվ հետեւապես ռուսական կողմի համար այս թեման ուռճացնելը պարզապես ճնշման միջոց է, ոչ ավել, ճնշման Հայաստանի ուղղությամբ։ Մինչդեռ Հայաստանի համար ԱՄՆ թեկուս 85 զինվորականի ներկայությունը ուղղեց պատերազմը հետաձգելու ու ադրբեջանական ագրեսիան կանխելու եզակի ու շատ փափուկ միջոցներից մեկն է։ Մի բան, որ Ռուսաստանի Դաշնությունը բացահայտորեն կամ չի ցանկանում, կամ չի կարողանում անել, այդ թվում օգտագործելով Արցախի անգործոնը, երկու դեպքում էլ վատ է, ու այս մասին հաղորդման երկրորդ մասում։ Ինչպես արդեն տեղյակ եք, Ռուսաստանի Դաշնությունը կարողացավ Աղդամով հումանիտար օգնություն մտցնել Արցախի տարածք։ Սա հայկական կողմում տարբեր կերպ ընկալվեց։ Միևնույն ժամանակ փոխեց այս ճանապարհի Աղդամի ճանապարհի կարգավիճակը։ Ռուսական կողմը լեգիտիմացրեց ադրբեջանական պահանջն ու վերացրեց Բաքվի համար անընդունելի Լաչինի այլընտրանքի բացակայությունը։ Հիմա Լաչինի միջանցքին այլընտրանք կա, Աղդամով ճանապարհն է ու սրա հետ համաձայն են ոչ միայն Մոսկվայում, այլ նաև Վաշինգտոնում ու Բրյուսելում։ ԵԱԿ-ում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը օրինակ հայտարարեց, որ Լաչինի միջանցքը պետք է բաց լինի առևտրային, մարդասիրական և մասնավոր երթևեկության համար, համաձայն փետրվարի 22-ի վճռի, միևնույն ժամանակ Լեռնային Ղարաբաղի բնակիչներին կոչ անելով ընդունել մատակարարումը
Պարզչեր որտեղից ընդունել մատակարարում, ու այս պարզությունը մցրեց արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը։ Դրա խոսնակ Մեթյու Միլլերը, հանրադառնալով Լաչինի միջանցքին ու Աղդամի ճանապարհին, երկուսն էլ անվանեց միջանցք, ասելով. Վերջին 24 ժամվա ընթացքում Աղդամի ճանապարհով Լեռնային Ղարաբաղ է մտել հումանիտար օգնության մեկ խմբականակ, և այսպիսով մենք կկրկնենք մեր կոչը կոնկրետ հարցի՝ դեպի երկիր, այն է Լեռնային Ղարաբաղ, տանող երկու միջանցքների բացման կարևորության մասին, որպես կարճաժամկետ նպատակ, և երկու երկրների միջև վերջնական համաձայնության հասնելու կարևորության մասին, որպես երկարաժամկետ նպատակ, հայտարարել է Միլլերը։ Նման մի դիրքորոշում էլ հնչեց Շառլ Միշելի գրասենյակից, դրա տարածած հայտարարության մեջ ասվում է մեջբերը. Աղդամ ասկերան երթուղու բացումն այսօր կարևոր քայլ է, որը պետք է նպաստի նաև Լաչինի միջանցքի վերաբացմանը։ Մենք կոչ ենք անում բոլոր շահագրգ երկկողմերին ցուցաբերել պատասխանատվություն և ճկունություն, ապահովելու, որ ինչպես Լաչինի, այնպես էլ Աղդամ ասկերան երթուղին օգտագործվեն մեջբերման ավարտ։ Եվ ուրեմն, ռուսական ու ադրբեջանական կողմերը համատեղ հասան նրան, որ Աղդամի ճանապարհը լեգիտիմացվի, իսկ Ալմաթիի հռչակագիրն էլ դարձավ ռուսական կողմի ձեռքում միջոց արդարացնելու այս մոտեցումը։ Վլադիմիր Պուտինը վերջերս ունեցած իր ելույթներից մեկում կրկին մեղադրեց հայկական կողմին այն բանի մեջ, որ հենց հայկական կողմի Պրագայում ձեռք բերված պայմանավորվածությունների հիմքով է ստեղծվել այն իրավիճակը, որն այս պահին մենք կարող ենք դիտարկել Արցախի հողի վրա։ Վերհիշենք. Արմենիական ռուկավոստը по сути, ну не по сути, а по существу, признала суверенитет Азербайджана над Карабахом. И в своем пражском заявлении просто зафиксировала это на бумаге. Ну и мы знаем об этом здесь, ну чего говорить. Теперь мне президент Алиев говорит, ну вы же знаете, что Армения признала, что Карабах наш, что вопрос о... о статусе Карабаха больше не стоит, он решен. И армянское руководство вот об этом публично заявило, посчитав и всю территорию до 1991 года в рамках Азербайджанской ССР и назвав цифру, которая входит, в которую входит, конечно, и территория самого Карабаха. Ну, это состоялось, это же не наше решение, это решение армянского руководства сегодняшнего. А если так, говорят нам, то ну, вы теперь на все вопросы, если вы хотите чем-то заниматься по Карабаху, должны с нами решать на двусторонней основе. Ну, о чем нам сказать здесь? С точки зрения международного права и Нагорный Карабах, и все прилегающие к нему районы являются неотъемлемой частью территории Азербайджанской республики. Ասել է, թե Ռուսաստանի Դաշնությունը Պրագայում ձեռք բերված բանավոր պայմանավորվածությունները, որոնք նշեմ, ֆիքսված չեն փաստաթղթով, ինչպես մանիպուլացնում է Պուտինը, այլ արձանագրված են բանավոր, հիմք են տալիս Ռուսաստանի նախագահին ըստ էության հրաժարվել մեկ այլ արդեն ստորագրված նոյեմբերի 9-ի համաձայնություններից, ըստ որի Ռուսաստանի Դաշնությունը ստանձնել է Լաչինի միջանցքում ու Լեռնային Ղարաբաղում վերահսկողություն։ Իսկ Ալմաթիի հռչակագիրն ինքնին 3 ընդունված փաստաթուղթ չէ, այլ 1991-ին, որի տակ ստորագրություն է դրել այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը ու փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչումը չի կարող հիմք դառնալ ռուսական կողմի պարտավորությունների չկատարման համար։ Հայդեպ Փաշինյանը մի քանի անգամ այդ թվում հարցազրույցներում այս հարցին անդրադարձել է, վերհիշենք։ Պրահայի պայմանավորվածությունը եւ որևէ պայմանավորվածություն չեն չեղարկել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ կողմերի վրա դրված պարտավորությունները, այսինքն այդ մեկնաբանությունները անելուց հետո պետք է անդրադառնալ մի հարցի. արդյոք 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը ուժի մեջ է, թե ոչ? Մենք կարծում ենք, որ ոչ թե կարծում ենք, ակնհայտորեն ուժի մեջ է, և ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը որևէ կերպ չի չեղարկել և չէր կարող չեղարկել 1991 թվականի Ալմաթիի հռչակագիրը, որովհետև Ալմաթիի հռչակագիրը ըստ էության և Հայաստանի, և Ռուսաստանի, և Ադրբեջանի, և ԱՊՀ մյուս երկրների անկախության հռչակագիրն է, արդեն դեյուր է փոխադարձաբար ճանաչելու իմաստով։
Կարիք ունենք այս պարագայում եւս մեկ անգամ հիշատակել, թե ինչու է Ռուսաստանի Դաշնությունը Ալմաթի հռչակագիրը ծանր տանում, որովհետեւ եթե Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունները Ալմաթիի շրջանակներում, սա ստեղծում է նախադեպ արդեն Ռուսաստանի դեմ ճնշումներ գործադրելու համար։ Եթե կա նախադեպ այդ փաստաթղթի հիմքով երկու հետխորթային երկրների միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման մասով, ապա Արևմուտքը հետագայում նույն հռչակագրի հիմքով կարող է պարտադրել կամ հայտ ներկայացնել, որպեսզի Ռուսաստանը ինքն էլ իր հերթին, չդրժելով սեփական ստորագրությունը Ալմաթիի հռչակագրի ներքո, ճանաչի Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը մինչ պատերազմական կամ մինչ 2014 թվականը եղած սահմանները, ասել է թե Ղրիմի բռնակցումից հետո, եւ սա ինքնին արդեն խնդիր է Ռուսաստանի Դաշնության համար, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը գրաված ուկրաինական բոլոր տարածքները արդեն իսկ սահմանադրությամբ ներառել է իր տարածքային ամբողջականության մեջ, ըստ էության դրժելով Ալմաթի հռչակագիրը եւ խախտելով այն առնվազն միակողմանի։ Բարեկամներ, ինքներդ որոշեք, թե այս երկու փաստարկներից որն է ձեզ համար շավելի ընդունելին ու ավելի հավասարակշիռ ռացիոնալը։ Փաստ է այն, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ընդունված ու ստորագրված է երեք երկրների կողմից, ու դրա դրույթների զգալի մասը Հայաստանը միակողմանի իրականացրել է։ Մինչդեռ Պրագայի քառակողմ հայտարարությունը ֆիքսված չէ որևէ պաշտոնական փաստաթղթով, եւ ուրում են որևէ իրավական ուժ չունի, եւ երբ ռուսական կողմը հղում է անում այդ փաստաթղթին կամ հայտարարությանը, արդարացնելով իր անգործությունը Լեռնային Ղարաբաղում կամ Հայաստանի ուղությամբ, սա ուղղակի համարում է մտածածին պատճառաբանություն Ռուսաստանի կողմից, ոչ թե հիմնավոր պատճառ ոչինչ չանելու համար։ Հարցն այլ է, երբ Հայաստանի Հանրապետությունը համաձայնել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել հենց այս հիմքով Ալմաթի, սեղանին դրված էր արդեն ոչ թե Լեռնային Ղարաբաղի հարցը, այլ Հայաստանի Հանրապետության գոյության հարցն առհասարակ, քանի որ Պրագայում կայացած հանդիպումը տեղի ունեցել 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմական գործողություններից հետո, որին նախորդել էին մի շարք այլ ագրեսիաներ, ու Հայաստանի Հանրապետությունը չէր կարողացել հասնել Ռուսաստանի Դաշնության կողմից որևէ տեսակ աջակցության, չեզոքացնելու ադրբեջանական հարձակումները։ Եվ քանի որ Ռուսաստանի Դաշնությունից արձագանք չի եղել, Հայաստանի Հանրապետությունը աղետի չեզոքացման համար դիմել է այլ խաղացողների ու ստացել է ծայրահեղ իրավիճակում գոնե թե որոշակի լուծում։ Մինչդեռ Կրեմլը լռել է ու լռությամբ թույլ տվել Բաքվին օկուպացնել Հայաստանի ինքնիշխան տարածքները։ Նույնքերպ Ռուսաստանի Դաշնությունը վարվել է նաև Արցախի ուղությամբ։ Սկզբում ռուսական խաղապահ զորակազմը թույլ է տվել, որպեսզի ադրբեջանական կողմը վերահսկողության տակ առնի խաղապահ զորակազմի պատասխանատվության գոտի ներայթվում միջանցքը, ապա սեփական գործողություններով հասցրել է Պուտինի հովանու ներքո կնքված նոյեմբերի 9-ի փաստաթղթի չեղարկմանը, իրավիճակը պատճառաբանելով Պրագայում ուրեմն ձեռքբերված պայմանավորվածություններով, ինչը մեկը մյուսի հետ չի փոխկապակցվում։ Սակայն Պրագայում ձեռքբերված պայմանավորվածությունները երկնային մանանային Մոսկվայի համար, քանի որ հիմք տվեցին ռուսական կողմին չկատարել խաղապահ պարտավորությունները ցանկության կամ կարողությունների բացակայության պատճառով։ Միևնույն ժամանակ հիմք տվեցին Ռուսաստանի Դաշնությանը սեպարատ պայմանավորվածություններով օգտագործելով Արցախի հայ բնակչությանը սեփական նպատակներին հասնելու համար, հասնել նաև Հայաստանի տոտալ ճնշմանն ու Արցախից վերջնականապես դուրս մղմանը։ Ռուսներն ու ադրբեջանցիները Հայաստանը դուրս մղեցին Արցախից։ Ռուսաստանի Դաշնության հովանու ներքո Արցախում փոխվեցին քաղաքական իշխանություններն ու հաջորդ իսկ պահին ճանապարհ հարթեցին ադրբեջանական բեռների համար Աղդամի ճանապարհով։ Միևնույն ժամանակ ռուսական կողմը փոխեց նաև խաղապահ զորակազմի հրամանատարությունը Արցախում։ Արցախում ռուսական խաղապահ զորակազմի նորանշանակ հրամանատար Կիրիլ Կուլակովը նախորդին ժամանել էր Բաքու և հանդիպել Ադրբեջանի պաշտպանության նախարարին։ Միևնույն ժամանակ Ադրբեջանում է գտնվել Ռուսաստանի ցամաքային զորքերի հրամանատարը, ու հարց է առաջանում, այդ ինչ նպատակով է ուկրաինական ամբողջ ճակատի համար պատասխանատու ռուսական գեներալը ցամաքային զորքերի հրամանատարը պատերազմի ժամանակ ամեն ինչ թողնում ու գալիս Բաքու։ Ինչ է քննարկում ադրբեջանական իշխանությունների հետ, ու արդյոք մենք կրկին ականատեսնենք լինում մի նոր օպերացիայի, որոն նախաձեռնվելու է Հայաստանի կամ Արցախի դեմ Մոսկվա-Բաքու ուղիղ պայմանավորվածությունների արդյունքում, եւ արդյոք հետագայում կրկին լսելու ենք երկու պաշտպանության նախարարների միջև, Թուրքիայի եւ Ռուսաստանի, որ իրենք հաջող օպերացիա իրականացրեցին Հարավային Կովկասում։ Դատեք ինքներդ, իսկ ես ասնեմ հաղորդման 3-րդ մասին։
Առաջիկա ամիսներին թուրքական կողմը ձեռնամուխ կլինի Զանգեզուրի միջանցքի բացման աշխատանքներին։ Սեպտեմբերի 13-ին Ստամբուլում հայտարարում է Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարարը։ Շատ խորհրդանշական օր, որտեղ հենց սեպտեմբերի 11-ին էլ ավարտվեց սեպտեմբերյան պատերազմը, որի ընթացքում մենք ունեցանք 200-ից ավել զոհ։ Եվ կարծում եմ արդեն որևէ մեկի համար գաղտնիք չէր, որ այն ուղղված էր հենց այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման։ Ինչևէ, թուրք նախարարն ասում է, Զանգեզուրի միջանցքի հետ կապված մենք որոշակի ճանապարհ ենք անցել, և ես հավատում եմ, որ կարճ ժամանակահատվածում Ադրբեջանը, Թուրքիան և Հայաստանը կյանքի կկոչեն այս ծրագիրը, փոխանցում է թուրք նախարարը։ Այս մասին խոսում է նաև Փաշինյանը, ազգային ժողովում, ասելով, որ ինքը նման զարգացման դեմ չէ, բայց սեփական մեկնաբանությունն է տալիս։ Լսենք։ Առաջինը, արդյոք մենք դեմ ենք մասնավորապես Հորադիս, Մեղրի, Օրդուբադ, Երասկ, Երկաթուղու վերաբացմանը։ Ոչ, մենք դեմ չենք, մենք ընդհակառակը կողմ ենք դրան և կարծում ենք, որ դա Հայաստանի համար շատ կարևոր նախագիծ է։ Արդյոք մենք դեմ ենք տարածաշրջանի տրանսպորտային երթուղիների բացմանը, ոչ, կողմ ենք, և կողմ ենք, որ ինչպես Ադրբեջանը և Թուրքիան Հայաստանի տարածքով, այնպես էլ Նախիջևանը և Ադրբեջանի արևմտյան շրջանները Հայաստանի տարածքով հաղորդակցվեն։ Արդյոք մենք դեմ ենք, որ Հայաստանի տարածքով անցնեն տարածաշրջանային գազամուղեր, նավթամուղեր, էլեկտրական հաղորդման գծեր, ոչ, մենք դեմ չենք, ընդհակառակը շահագրգռված ենք այդ ծրագրերով և հետաքրքրված ենք այդ ծրագրերով։ Եվ այդ ամենը պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և իրավազորության սահմաններում, ինչպես նաև մյուս երկրների ինքնիշխանության և իրավազորության սահմաններում։ Հետո Փաշինյանը նաև ասում է, որ միջանցք բարի օգտագործումն է Հայաստանի Հանրապետության համար, այս դեպքում անընդունելի, քանի որ այն ենթադրում է Հայաստանի սուվերենության նվազում, քանի որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում կա մեկ միջանցք՝ Լաչինի միջանցքը, ինչը ենթադրում էր Ադրբեջանի սուվերենության բացակայություն այդ տարածքի վրա։ Եվ նույն ժամանակ Փաշինյանը փաստում է, որ միջանցք տերմինը կարող է ունենալ այլ իմաստ ևս հողմանելով Ալիևի տրանսպորտային միջանցքների մասին մոսկովյան հայտնի ելույթին, արձագանքին, որտեղ վերջինս պնդեց, որ Փաշինյանը ծանր է տանում այս հարցը, բայց ըստ էության չի հասկանում, որ խոսքը ոչ թե սուվերեն միջանցքի, այլ տրանսպորտային միջանցքի մասին է, վերհիշենք այդ դրվագը Մոսկվայից։ Я, конечно, не хочу открывать дискуссию, но просто поскольку прозвучало обвинение. Ես իհարկե չեմ ցանկանում բանավեճ սկսել, բայց քանի որ այստեղ մեղադրանք հնչեց, թե մենք տարածքային պահանջներ ունենք Հայաստանից, ես պետք է նշեմ, նման նկարտումներ մենք չունենք, պետք է շատ մեծ ջանք գործադրել և շատ վառ երևակայություն ունենալ, որպեսզի իմ խոսքերում տարածքային պահանջներ տեսնել։ Ինչ վերաբերում է միջանցք բառին, որը ես օգտագործում էի, ապա նույն բառը ես օգտագործել եմ նաև հյուսիս հարավ միջանցքի մասին խոսելիս։ Միջանցք բառը որևէ մեկի տարածքի հանդեպ ոտնձգություն չի հանդիսանում, հայտարում էր Ալիևը։ Սիգատիստը նա չյուտա տերիտորիո։ Это международный термин, и я думаю, люди, которые знакомы с международной терминологией, наверное, стали бы придавать ему то значение, которое сегодня придает премьер-министр Армении. Երեք ամիս անց արդեն ինքը Փաշինյանը համակերպվում է կարծես Ալիևի այս մեկնաբանության հետ ու ազգային ժողովում բարձրաձայնում է նույնաբով անդակ մոտեցում։ Բայց ընդհանուր առմամբ ուզում եմ ասել նաև, որ այստեղ շատ կարևոր է, որ մենք միջազգային հարաբերության ականջին շփոթ չստեղծենք, որովհետև շատ դեպքերում, օրինակ Եվրոպայում, միջանցք ասում են հասկանալով տրանսպորտային հաղորդակցությունը, այս բառը մեզ համար ինչի ազգայուն, Եռակողմ հայտարարության Լաչինի միջանցքի պատճառով, և պետք է ասել, որ շատ դեպքերում, օրինակ Ադրբեջանի որոշ շրջանակներ այդ բառը, այսպես ասած, հասկանալով զգայունությունը Եռակողմ համաձայնության կոնտեքստում, օգտագործում են սխալ կոնտեքստներ և Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ նկարտումներ ձևավորելու համար։ Այդ իմաստով դա մեզ համար ոչ միայն անընդունելի է, այլև մեզ համար կարմիր գիծ է։
տարածաշրջանային կոմունիկացիաների հաղորդակցության ուղիների, ավտոճանապարհ, երկաթուղի, գազամուխ, նավթամուխ, էլեկտրական հաղորդման գծեր, մալուխներ եւ այլն մեզ համար ոչ միայն ընդունելի է, այլև մենք հետաքրքրված եւ շահագրգռված ենք դրանով, որովհետեւ դրանք պիտի գործեն Հայաստանի սուվերենության եւ իրավազորության ներքո, նշանակում է Հայաստանին պետք է բերեն մեծ եկամուտներ մյուս երկրներին նույնպես։ Ասել եթե Փաշինյանը Ալիևի միջազգային այսպես կոչված տերմինաբանությունը հիմա արդեն այդքան էլ դեմ չէ, բայց փաստ է, որ Հայաստանի ինքնիշխանությունն այս մասով կասկածի տակ դրվել չի կարող։ Իդեպ այս խոսակցությունները վերստին ակտիվացան այն բանից հետո, երբ օրերս Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարեց, թե Բաքուն Զանգեզուրի միջանցքի բացման պլան B ունի առանց Հայաստանի մասնակցության։ Ինչ որ մի պահի սկսում է թվալ, թե մենք մոտ ենք աշխատանքների ավարտին, սակայն վերջին պահին Հայաստանն անսպասելիորեն նոր մոտեցումներ է հանդես բերում, և գործընթացը կրկին հայտնվում է փակուղում։ Դա ոչ կարուսողական է, բացի այդ, հակասում է երկկողմ հայտարարության դրույթներին, նշում էր Բայրամովը, շարունակելով, որ Բաքուն այս ծրագրի իրագործումը կշարունակի ամեն դեպքում, եթե առանց Հայաստանի այդ դեպքում այդ երկիրը պարզապես դուրս կմնա նախագծի շահառուների ցանկից։ Միևնույն ժամանակ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեման դառնում է հայ-ադրբեջանական նոր պատերազմի քննարկման առարկա։ Թվում է, եթե Հայաստանը հրաժարվի այս Բաքվի կողմից պարտադրվող թուրքական ծրագրին, ապա սրանք իրապես կարող են ուժով փորձել բացել միջանցքը, զրկելով ռուսներին, այդ թվում դրա վերահսկողությունից, իսկ հայերին դրա տիրությունից, տերությունից, ինչը ինքնին հակասում է Իրանի Իսլամական Հանրապետության շահերին, որի գերխնդիրներից մեկն է դարձել թույլ չտալ այդ միջանցքի գոյությունը։ Թեհրանն էլ իր հերթին է անդադար ազդակներ տալիս Երևանին և Բաքվին և Անկարային ու Մոսկվային, որ չի հանդուրժելու սահմանների փոփոխություններ տարածաշրջանում, սակայն միևնույն ժամանակ պնդում է, որ թույլ չի տալու նաև էսկալացիայի նոր ալիք իր սահմանների մոտ, քանի որ սա կարող է հեղ լինել Իրանի համար իրապես շատ բարդ հետևանքներով, քանի որ այսպիսով Իրանը ստիպված է լինելու ներքաշվել պատերազմի մեջ դրանից բխող բոլոր աղետներով։ Աբդոլահյան Ֆիդան հանդիպման ժամանակ Թեհրանն այս ազդակը վերստին տվեց, իսկ պնդումները, թե պատերազմն անխուսափելի է, Թեհրանին չեն գոհացնում, ու Իսլամական Հանրապետությունը նաև հավաստիքներ է ստանում Բաքվից, որ Ալիևը չի գնա ավանտյուրայի ուժով չի վերցնի Հայաստանի հարավը։ Այս մասին պաշտոնապես հայտարարեց Իսլամական Հանրապետության արտգործնախարարության խոսնակը, հայտնելով, որ Թեհրանը Բաքվից հավաստիքներ է ստացել, որ ադրբեջանական զինուժը զորք չի կուտակում սահմանին, այլ պարզապես եղանակային զորաշարժ է իրականացնում ձմեռվանից առաջ։ Ավելի ուշ արդեն Իրանի պաշտպանության նախարարը հանդես եկավ հայտարարությամբ, պնդելով մեջբերը. Տարածաշրջանում պատերազմ չի լինի։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբում օրերս կայացած խորհրդակցություններից հետո Իսլամական Հանրապետությունը հստակորեն ընդգծել է, որ տարածաշրջանում աշխարհաքաղաքական որևէ փոփոխություն չի հանդուրժի, նշել է Աշտիանին, հավելելով. Կովկասում վերջին զարգացումների առումով որևէ առանձնահատուկ իրադարձություն չենք կանխատեսում։ Թե որքանով կարող ենք ապավինել այս հայտարարություններին, դատեք ինքներդ։ Հայկական կողմն այս մասով ունի այլ մոտեցում։ Սահմանին լարված է, որովհետև Ադրբեջանը, Հայաստան-Ադրբեջանական պետական սահմանին զորքերի որոշակի կուտակում ունի, և նաև Լեռնային Ղարաբաղի շուրջ զորքերի որոշակի կուտակում ունի, և այն գնահատականները, որ տվել եմ կառավարության նախորդ նիստում, այդ գնահատականները ըստ էության չեն փոխվել։ Իսկ կառավարության նախորդ նիստում սեպտեմբերի 7-ին Փաշինյանը ասել էր, վերհիշենք. Նախորդ շաբաթվա ընթացքում ռազմաքաղաքական իրավիճակը մեր տարածաշրջանում էականորեն սրվել է։ Պատճառն այն է, որ Ադրբեջանը օրեր շարունակ զորքեր է կուտակում Լեռնային Ղարաբաղի շփման գծի և Հայաստան-Ադրբեջան սահմանագծի երկայնքով։ Ադրբեջանական մամուլում և քարոզչական հարթակներում ավելի է ահագնացել հակահայկական ատելության ռետորաբանությունը։ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգությունների քաղաքականությունը շարունակվում է։ Միևնույն ժամանակ, ինչ ուժեր այդ թվում նաև Հայաստանում կարծես փորձում են էլ ավելի սրել իրավիճակը, լուրեր տարածելով, թե նույն Իրանը զորքերը կուտակում Ադրբեջանի հետ սահմանին։ Սա գուցե արվում է հատուկ ադրբեջանական քարոզի կողմից, որպեսզի Բաքուն հիմք ունենա արևմուտքից օգնություն խնդրելու ու չբավարարելու Հայաստանի շահերը ու զոհի կարգավիճակ ձեռք բերելու հետագայում։ Մերոնք սա ակտիվ տիրաժավորում են, սակայն Իրանն այս մասով ևս
հերքում է լուրերը։ Իրանը Ադրբեջանի հետ սահմանին զորք չի կուտակում։ Ինտերֆաքս-Ադրբեջան գործակալության փոխանցմամբ այսօր Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ հեռախոսազրույցի ընթացքում ասել է Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մոհամմադ Հոսեյն Բաղերին։ Բաղերին ընդգծել է, որ որոշ ուժերի կողմից տարածվող կեղծ տեղեկությունները, թե Իրանն իբր կենդանի ուժ և ռազմական տեխնիկա է կենտրոնացնում Ադրբեջանի հետ սահմանին, հիմնազուրկ են, նշվում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Եվ ուրեմն, ինչ որ մեկին գուցե պետք է, որ տարածաշրջանը պայթի, միևնույն ժամանակ, ինչ որ մեկին էլ պետք է, որ դա ոչ մի դեպքում տեղի չունենա, ու այս երկու ուժերի արանքում էլ հայտնվել ենք մենք, հայերս Հայաստանում ու Արցախում։ Ռուսաստանը դավաճանելով Հարավային Կովկասում իր ամենահավատարին դաշնակցին ստացավ և հեղինակության անկում, հեղինակազրկում և ազդեցության թուլացում և ապտակներ թուրք-ադրբեջանական զույգի կողմից բոլորի մասներով։ Կարծես աներևակայելի էր թվում այն փաստը, որ Բաքուն կարող է ծպտուն հանել ռուսաստանի ուկրաինական կոմպանիայի համատեքստում, բայց արի ու տես, որ Ալիևն այնքան է հաղպացել, որ կասկածի տակ է դնում ռուսաստանի նոր տարածքային ձեռքբերումները ներառյալ Ղրիմն ու Ուկրաինայի զավթված նոր տարածքները Դոնբասում։ Հայաստանի դեմ անդադար հոխորտացող Մարիա Զախարովան նախորդային բրիֆինգի ժամանակ հայտարարեց. Մոսկվան Ադրբեջանի դեմ դիվանագիտական դեմարշ է իրականացրել, բողոքելով կիրակի օրը Ռուսաստանում կայացած ընտրությունների վերաբերյալ Բաքվի պաշտոնական դիրքորոշման դեմ, Վլադիվոստոկում հայտարարել է Զախարով։ Ադրբեջանի արտգործնախարարությունը դատապարտել էր Ռուսաստանի կողմից բռնակցված ուկրաինական տարածքներում ընտրությունների անցկացումը, ասել է, թե Ալիևն ուղիղ կասկածի տակ է դրել Ռուսաստանի դաշնության բոլոր ձեռքբերումները, ու հիմա Ռուսաստանը երեսին է ուտում Ադրբեջանի հետ քիպի եղբայրության համար Հայաստանի ու Արցախի հաշվին։ Զախարովան Ղրիմում անցկացված ընտրությունները Բաքվի կողմից դատապարտելու մասին ասել է. Նման գնահատականները անընդունելի են, դրանք չեն համապատասխանում մեր պետությունների միջև արկա դաշնակցային հարաբերություններին, նշել է Զախարովան հավելելով. «Մենք ելնում ենք նրանից, որ Բաքուն պետք է մեր երկրի տարածքային ամբողջականության հարցերին վերաբերվի նույն հարգանքով, որով նա ակնկալում է, որ մենք պետք է վերաբերվենք Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը», ամփոփել է Զախարովան։ Ասել է, թե ռուսները հիմա Բաքվից պահանջում են հարգել Ռուսաստանի էքսպանսիոնիստական զավթողական քաղաքականությունը, ինչպես Ռուսաստանի Դաշնությունն է հարգում Բաքվի զավթողական քաղաքականությունը Հայաստանի ու Արցախի նկատմամբ։ Եվ հատկանշական է, որ Բաքուն Ղրիմում կայացած ռուսական ընտրությունները դատապարտեց հենց այն բանից հետո, երբ Ուկրաինան դատապարտեց Լեռնային Ղարաբաղում կայացած նախագահական վերջին ընտրությունները, դատապարտման դիմաց։ Հիշեցնեմ, որ Ուկրաինան առաջիններից էր, որ չընդունեց Արցախի ընտրությունները, կոշտ հայտարելով, թե այդ այսպես կոչված ընտրությունները սադրիչ են ու հակասում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը։ Սրան էլի պատասխան Ադրբեջանը պատասխան քայլարեց, չընդունելով ռուսական ընտրությունները Ղրիմում։ Հարց է կանգնում, բա Կրեմլը արժանի էր Բաքվի կողմից նման վերաբերմունքի, մասնավորապես այն բանից հետո, երբ Պուտինն ամեն կերպ աջակցեց Ալիևին գրավել Արցախն ու այնուհետև լուրջ համաձայնություն տվեց ճնշել Հայաստանը ցանկալիին հասնելու համար։ Այդ նույն Ռուսաստանը բթեց Ադրբեջանը նորագույն զինատեսակներով ու տարիներ շարունակ խրախուսեց Ադրբեջանի հետագա ագրեսիան Արցախի նկատմամբ, պայմանավորվելով Արցախի մասը թողնել ռուսական ենթակայության տակ հաջողելու դեպքում։ Ու հիմա, երբ Մոսկվայում նեղսրտում են Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ համատեղ զորավարժությունների կապակցությամբ, պնդելով, թե այդ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները Ուկրաինային զենք է մատակարարում, որով սպանվում են ռուս զինվորներ, երևի մոռանում են, որ այդ նույն Ռուսաստանի Դաշնությունը տարիներ շարունակ զենք էր մատակարարում Ադրբեջանին, որով սպանում էին դաշնակից Հայաստանի քաղաքացիներին Հայաստանում ու Արցախում։ Հիմա, հավելելով հայ գործընկերոջս, փաստ են, որ ադրբեջանական զենքի հիմնական մատակարարներն են Ռուսաստանը, Իսրայելը, Բելարուսը և Թուրքիան։ Սրանցից երկուսը մեր դաշնակիցներն են հապկում, սրանցից երկուսը դեֆակտո թշնամին էր։ Առաջին տեղում հենց Ռուսաստանի Դաշնությունը։ Ըստ Սիպրիի գնահատման, չնայած Մոսկվան հանդես է գալիս որպես հակամարտության լուծման հիմնական միջնորդ, այդուհանդերձ 2011-ից 2020 թվականներին թե Հայաստան, թե Ադրբեջան սպառազինության ամենախոշոր մատակարարը եղել է Ռուսաստանը։ Նշված ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնությունը բաժին է հասել Հայաստանի ռազմական գնումների 94% և Ադրբեջանի ռազմական գնումների 60%։ Ադրբեջանի Ռուսաստանը մատակարարել է զրահափոխադրիչներ, հոփհամակարգեր, տրանսպորտային և հարվածային ուղղաթիռներ, հրետանի, տանկեր, 2013-ին մատակարարել է նաև Սմերջ համակարգեր, որոնք ևս օգտագործվել են պատերազմում։
Ալիևը 2018-ին պաշտոնապես հայտարարել է, որ Ադրբեջանը Ռուսաստանից ռազմական տեխնիկայի գնումների վրա ծախսել է մոտ 5 միլիարդ դոլար։ Հաշվի առնելով այս հանգամանքը, ստացվում է, որ Ռուսաստանի դաշնությունը ոչ միայն քաղաքական մոտիվներ ունի այս կոնֆլիկտի մեջ, այլ նաև տնտեսական կապված ուղիղ Ադրբեջանի հետ։ Եվ ուրեմն պնդում եմ, որ Ռուսաստանի դաշնությունը չունի դաշնակցային հարաբերություններ Հայաստանի հետ, այլ ունի կոնկրետ ֆինանսական շահեր, որոնք սպասարկում է Լիուլի, տակացնելով տարաբնույթ կոնֆլիկտներ, այդ թվում Արցախա-Ադրբեջանականը, ու ահագին փող է աշխատում այլոց իրար սպանելու վրա։ Այսպիսով, երբ Հայաստանի Հանրապետությունը դեմարշը իրականացնում արդեն Ռուսաստանի նկատմամբ, պահանջելով տեր կանգնել ստանդարտ դաշնակցային պարտավորություններին, Հայաստանը չի վնասում Ռուսաստանին, այլ դրդում է լինել լավ դաշնակից։ Բայց դաշնակից լինելը Ռուսաստանի դաշնության համար չէ։ Ռուսաստանը ցանկանում է լինել հեգեմոն, որի համար անգամ ռուսի կյանքը արժեք չունի ու մնաց հայի կյանքը։ Ամփոփենք վերջին օրերի իրադարձությունները շատ հակիրճ։ Այս դեպքում կապերը գտեք, խնդրում եմ, ինքներդ, որպեսզի չստացվի, թե ես ձեզ բերեցի ինչ-որ եզրակացության։ Գրանք հերթականությամբ։ Փաշինյանը զանգահարեց բոլորին, բացի Պուտինից։ Սա տեղի ունեցավ հայ-ադրբեջանական սահմանի ու Արցախի շփման գծի ամբողջ երկայնքով լարման ֆոնին, ու Փաշինյանը փորձեց կանխել մեծ էսկալացիան ի հեճուկ առնվազն Բաքվի ու ոչ Մոսկվայի օգնության։ Իսկ արդեն ի հեճուկ Հայաստանի Արցախում իշխանություն փոխվեց, ինչից հետո ռուսական մեկ բեռնատար հումանիտար օգնություն մուտք գործեց Արցախի տարածք հարթելով ճանապարհ նաև Ադրբեջանի այսպես կոչված հումանիտար օգնության համար։ Բազմաթիվ երկրներ հրաժարվեցին ճանաչել և ընդունել Արցախում կայացած նախագահական ընտրությունները, հրաժարվեց այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը, անգամ շնորհավորել պաշտոնակցին։ Իրանը ևս մերժեց այս նախագահական ընտրությունները, սակայն հայտարարեց, որ հարգելով երկրների տարածքային ամբողջականությունը, ամեն դեպքում թույլ չի տա նոր պատերազմ Հարավային Կովկասում։ Ու այս ֆոնին տարածվում են կեղծ լուրեր, թե Հայաստանում կան ինչ-որ վագներականներ, որոնք փորձում են հեղաշրջում իրականացնել Հայաստանի Հանրապետության տարածքում, սակայն ոչ այս պատճառով աշխատանքից հեռացվեց Փաշինյանի թիկնազորի պետը, ՊՊՑ պետը։ Իսկ Ալիևի հետ զրույցից հետո Էրդողանը համաձայնվեց զրուցել Փաշինյանի հետ ու քննարկել իրավիճակը տարածաշրջանում, սակայն խոշոր հաշվով որևէ երաշխիք չտվեց։ Կարճ անց Հայաստանում մեկնարկեցին Ամերիկա-Հայաստան զորավարժությունները, որոնք խիստ անհանգստացնին Ռուսաստանի դաշնության իշխանություններին, որոնք սրանից զատ անհանգստացած էին նաև Հայաստանի Հանրապետության կողմից Ռոմի ստատուտի վավերացմամբ ու Աննա Հակոբյանի Կիև մեկնելով, ընդունելով այս քայլերը որպես ոչ բարեկամական։ Փաշինյանը տվեց 3 հարցազրույց, երեքում էլ մի կարմիր թելով անցկացնելով Ռուսաստանի դաշնություն Հայաստան հարաբերություններում առկա տարաձայնություններն ու դժգոհությունները ռուս խաղապահների նկատմամբ ևս։ Իսկ Պուտինն էլ հայտարարեց, որ բացառապես Հայաստանն ու Հայաստանի իշխանություններն են մեղավոր Արցախում տիրող իրավիճակի համար, քանի որ ընդունել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Պրագայում։ Հետո նաև պարզվեց, որ Հայաստանում ձերբակալվել են պրոռուսական պրոպագանդայով զբաղվող մի քանի հոգի Զենքի, Ապորինի շրջանառության ու իրացման համար։ Ու Երևանում անցկացվեց ինչ-որ հայ-ռուսական մեդիա ֆորում, որպես ամփոփում։ Հայաստանին ստիպում են թղթով ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչի դիմաց խոստանում են, որ նույնը կանի նաև Ադրբեջանը, սակայն այստեղ բախվում են արդեն Ռուսաստանի ու Արևմուտքի շահերը, և վստահաբար որևէ խաղաղության մասին այս փուլում խոսել պետք չէ։ Այսքանը, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք լայքի կոճակը այս տեսանյութը ավելի տեսանելի դարձնելու համար, կիսվեք այս թողարկում այլ սոցիալական հարթակներում ու աջակցեք համահայկական լրատվական գործակալությանը, որը գործելու է առնվազն 10 լեզվով աշխարհի առնվազն 10 երկրներում։ Ես Դավիթն եմ, Վահագնի որդին, իմաստություն բոլորիս։